կարաս ասես ժողովրդին։ Ժողովրդին ինչ կարող ես ասել։ Ժողովուրդ ջան, մենակ մի բան կարամ ասեմ, որ իմ մոտ լավ է ստացվում։ Խնդրում եմ բաժանորդագրվեք։ Դավիթին բան ինչ որ ասեց։ Ինչ ասեց, ոնց ասեց Դավիթը։ Բաժանորդագրվեք։ Մի մոռացեք, նայում եք։ Գիտեմ, որ այդ նայելու պահին սենց անկյունում ժպտալով, սովորելով, հաճույք ստանալով, բայց լավ կլինի, որ հետո մի հատ ներքև իջացնեք հայացքը, այնտեղ զանգին սեղմեք։ Կաֆե, կաֆե։ Մամ ջան, եկար առևտուրը տարիր եկար։ Հոգնել եմ, բալա ջան, հոգնել։ Հեսա եղեք առևտուր, Սուսան մերն էլ անտեղ դրած սեղանի վրա, ոչ։ Սառեց բաները, ես էլ Այս գիտես ինչ կանեմ քայլել, Սուսան, ուղիղ 2 կիլոմետր։ Ասեցի 3։ Մի կիլոմետր է դա մեջ եմ քայլել առավոտ։ Յա, 3 կիլոմետր քայլել ես այսօր։ Այդ բանում Լեկլեղում 2 կիլոմետր։ 2, հա։ Լեկլեղ։ Ախր Լեկլեղը շատ մեծ է։ Ատջանը, Հա։ Լիդլը, Հա։ բանջարեղենի խանութը Ահա։ եւ Լեկլեղը։ Մալադեց։ 4 խանութ։ Բայց էդի լավ հոգնածություն է։ Ադրենալին։ Շնորհակալ եմ։ Ինչ ես ուզում։ Հեռախոսս։ Սուս մազերդ ինչ սիրուն է, հանկարծ չկտրես։ Ցանկանում եմ, որ դուք էլ ապրեք երկար, բայց շուտ չհոգնեք։ Ես հիմա նոր-նոր դաժե բառը չեմ սիրում ասել։ Դրա համար հենց այդ բառն ասում եմ, այդ երգն է գալիս ուղեղ, երբ կհոգնես, կգազազես աշխարհից։ Մի գազազեք աշխարհից։ Այո։ Չգազազեք աշխարհից։ Աշխարհը շատ գեղեցիկ է, իր ամեն ինչով է գեղեցիկ է աշխարհը։ Դարձ 20-21-րդ դարը, 21-րդ դարը չի տվել, չի տալիս դեռ։ Չի տալիս, Ոչ չի։ տվել ա Շիրվանզադե, ոչ տվեց Իսահակյան, Թումանյան, ֆրանսիական, ոչ Ավետիք Իսահակյան։ Ես հայկական իմաստն եմ հələ խոսում, հա, իտալական, Սևակ, մեծ են նրանք, մեծ երկիր են, Չարեն, Շիրազ, չկա, չէ՞։ Բայց նույնիսկ փոքր մի բուռ երկրի մեջ մենք այսքան հանճարներ ունեցանք ու պահում ենք։ Պահում ենք, փառք Աստծո, մենք լավ ուսուցիչներ ունենք։ Ժողովուրդ ջան, հիմա այս ամբողջը պետք է տեղավորեմ։ Մի հատ լվանամ ձեռքերս, այս արևը ընկնում է ուղիղ աչքիս։ Ոխ, երեխեք, ձեռքս ահավոր ա ցավում։ Երեխեք, դա ցույց չեմ տալիս, բայց Սուսաննայի ուծիներն ա։ Երեխեք, տեսեք, Սուսանը ինչ ա բերել Սերժի համար։ Սուս, արի մի հատ բացատրի, ինչ ա ձեռքս, երեխեք, չեմ կարող ձեռքս։ Էս էլ բանն ա, այդ դուբայսկի շոկոլադի համար ա բերել, պիտի սարքի դուբայսկի շոկոլադ քույրիկս։ Քույրիկիս աշխատանքի եմ դնելու։ Սրանցից գնեցինք, Սուսան, էս նույնը չէր։ Դուբայ pâte tartine-ի pistache spessed։ Կարծում ես։ Բեկոնն էր մնացել։ Իսկ Սուսան, ես կբացատրեմ, դա ինչ ա ինքը պատրաստել։ Հիմա ամենաշատ ով է ուրախ լինելու։ Ես յուր Սերյոժա, наша Սերյոնյա։ Պետրուշկան էլ դնեմ ստեղ, որ կտրատեմ, բայց չեմ կարող, ձեռքս ցավում ա, երևի քույրիկս խնդրեմ անի։ Այն, voilà, voilà։ Հմմենը իրա տեղը, սիրելիներս, հմմենն իրա տեղը։ Տուրնիկ ա դրել, տուրնիկ արա մի հատ փոքրիկ, որովհետև բան, Սուսանը բան ա սարքելու։ Մի բան սարքի կարող է, τότε ասենք կլուբնիկայով դասալով։ Քանի որ խանութը եկել գնում մեր կողքը չի, դրա համար որ գնում ես խանութ, մի քիչ ասում ես, սպասի, ես է վերցնեմ, սպասի, սա էլ վերցնեմ, միգուցե թե պետք կա, սպասի, սպասի, ու տենց դառնում ա սպասի։ Չենք սպասում։ Հաղորդում եմ։ Սիրելիներս, նայեք, տեսեք Սուսանը։ Սուսան, ինչ ա մեջը։ Էս իմ օստրվի տորթն ա, էլի։ Շոկոլադ։ Բանը, այդ որ ես սարքեցի։ Ահա։ Վլոգը կա։ Հա։ Ոնց ա կոչվում։ Մուսային բան այդ, հա, չէ, մուսային կոճղիկներ, հա։ Նոր տարվա։ Ահա։ Այդ մուսից ավելացավ։ Մի հատ բույր փոքրիկ սիլիկոնից ֆորմա ունեի։ Հնացրեցի մեջը։ Եվ հենա, այդ ինքը սենց աստղիկներ ա, փոսիկներ ա, այդ փոսիկների մեջը մրգային պյուրեներ եք անում, էլի, ոնց ինչ ոնց ուզում եք։ Հետո պետք է շոկոլադը պատվի, բայց էսի ուղղակի այն որ մնացել էր վերջում, բերել եմ Սերժի համար, որտեվ ինքը չկերավ, չէ՞։ Այո, չէ, չկերավ, կերավ, հա, հա, հա։ Կերավ։ Դրա ու այս փոսիկների մեջ բալինաներ ենք դրել։ Կամ կարա քուլի անես, չէ՞, հա, հեսա կգա Սերժը շատ ա սիրում երեխեք ջան։ Բանը, այդ Էլի մտցնեց Սուսան։ Մանգոյի քուլին էլ ա շատ լավ լինում։ Չէ, դրսինը լավ է։ Հա, վերջը, Չէ, լավ է։ Հետա մուսային տորտ ընդամենը։ Հիմա որ կտրենք, Սուսանի գաթը, երեխեք գաթն է ցույց տվի, տեսակ, այդ ինչ համով էր։ Ուղղակի։ Ես ուղղակի խոսքեր չեմ գտնում, այնտեղ նայեք, եղեք, դասավորել եմ, նստել, մնացել եմ նստած։ Երշիկը Սուսաննայի հացն ա բերել, հացն է բերել, հացն է բերել։ Կդնենք air fryer-ի մեջ, Սուս։ Հա, դիր այնպես լավ հետա բան անում, հետա գալիս։ Սուս, նայ, տես։ Salut. Viens. Regarde. C'est pour toi. C'est le, comme les bûches. Oh là là, mais... Deux femmes, deux Demande Régis, mémé, deux sœurs dans la même voiture. Ah ben ça c'est sûr. Je dis pas plus. Non mais j'ai compris, c'est pas la peine de me dire. Ouais. Voilà, bah, Ну, то что не проводит? Tu veux manger maintenant ou après? Ռուսաստան, տեսա ջղայնացավ ես ռուսերեն։ C'est joli tes pantoufles, Suzanne. On est retombé à l'enfance. Mais oui. Alors, ça a été, elle t'a bien massé? Je crois que ce Ah, soir, t'étais chez qui? Ouais, je dormirai bien. Բարի լույս ժողովուրդ ջան։ Փեսես ու ամուսինս վրես ջղայնացան, չէի տեսել, Ռեժիսը գործ էր անում գարաժի դռների արանքը։ Ես էլ գիտեմ, թե գարաժի դուռը փակ ա։ Բացելուց Ռեժիսը մնացել էր դռների տակը։ Լավ ջղայնացան վրաս։ Faites comme ça au chef. Oui, ce soir, oui. Le chef ici, c'est moi. Chef. Et я правильно. C'est toi, t'as mis la clim, il fait froid. J'ai mis la clim, je Սիրելիներս, դուրս եկա, հիմա շատ կարևոր գործով տեղ եմ գնում, բավականին ուշացել եմ, Սերժը բան էր ման գալիս, տվեցի, փեսաս չորացնող մեքենաս էր, բան ստուգում, նայում, այնտեղ փոշիներ էր մտած, մաքրում էր, ինքը շատ մանրակրկիտ ձևով է աշխատում։ Ասեցի, լավ բռնացրել եմ Ռեժիս ջան, ասեցի մի հատ իմ փռի այդ ապակիներ պիտի հանի մի հատ լվանա, որտեղ մեջից երբեմն ջուր ա լցում, այդ ջուրը, այդ կետիկը իմ ներվերի վրա ազդում է։ Եվ չնայած այսօր չէ, որովհետև այսօր Սուսաննան ինձ թվում է խմորեղեն կպատրաստի, և կանցկացնենք ուիկենդ մի քիչ ավելի ընտանեկան։ Եկա եմ մոտիկ ընկերուհու տուն, ապտեկերն էր այս քաղաքի, իրանց դեր ամբողջ ապտեկան, գնաց թոշակին։ Ասեցի, մաղը էդի անելու բան էր։ Այնքան ա ծիծաղում էր, փաթաթվել էր ինձ, ասում եմ, որ հիմար։ Կներեք, ժողովուրդ ջան, ջղայնացավ եմ։ Ուրեմն, բանը, ինչա, ես որ եկա, ինքը թոշակի, շուտ ա գնացել թոշակի, դե բնականաբար ֆինանսապես այնքան ապահովված են, երեխեք, բենզին չունեմ։ Ինչքան ա ստեղ, 2,20, 90։ Ոնց, չկա գազոլ։ Լավ, այնտեղ մախշեց կլցնեմ։ Ուրեմն, որ եկա այդ օրը, ինքը արդեն գնացել էր, արդեն ծախել էր իր բաժինը։ Ես եկա մի ամիս հետո Երևանից էի եկել անցյալ տարի, եկա երեխեք, անենց վատացա, ինձ թվաց, թե ես արդեն պառավ տատիկ եմ դառել ու մի, ինչ որ մի, իմ կյանքում մի էջ շուռ եկավ, որովհետև մենք իրար հետ էինք մեծացել, այսինքն արդեն 30 տարի ես ինչ Ֆրանսիայում եմ, մենք իրար ճանաչում էինք ու իրա նման բարի անձնավորություն դուք չեք պատկերացնում, երեխեք։ Այդ կինը հրեշտակ ա, հրեշտակ բառից բուն իմաստով, էս ինչ գներ ա դուրս եկել, երեխեք, դառել ա 21, 2,10։ Դե ինչ արած, պիտի լցնենք, ուրիշ վարիանտ չունենք, բայց բենզին, սկզբից բենզին լցնեմ, նոր հետո գնամ առևտուր անեմ։ Օրլի պիտի լցվի ստեղ, էսի խայտառակություն ա, խայտառակություն։ Էս պատերազմ, էս ամեն ինչը դրա համար էր, պարզվում ա։ Աշխատում ա էս մեկը, հա, ինչ լավ ա, մարդ չկա։ Ահա։ Հա, եկա վաղուց չէի տեսել, իրան շատ հաճելի էր։ Ժողովուրդ ջան, մտա արագ-արագ գնումներ կատարեցի։ Այսօր ճաշից հետո անսպասելիորեն, ասում եք, էլի, անսպասելիորեն ինձ, ես տեղ պետք է դուրս գամ։ Ճիշտ ասած մտածեցի, հեսա գնամ Սուսաննային ասեմ, թող այսօր խմորեղենը թողնի վաղը պատրաստի, որովհետև այսօր ես չեմ կարող, տունը չեմ լինի, որ նկարեմ իրեն։ Անձեռոցիկ չունեմ ուրիշ։ Նոր տարվա։ Ձմեռ պապիկի անձեռոցիկները, ոչինչ, ընտանեկան ճաշկերույթ է։ Չեն նեղանա ժողովուրդը, որ ձմեռ պապին է եկել։ Պետք է գնամ Զատիկի համար բաներ, հեսա երեխեք ջան, Սուսաննայի հետ։ Սուսաննան հետաքրքիր բան պետք է սարքի իմ համար, այս բան, այդ սեղանի մեջտեղի համար։ Հիմա Սերժը պիտի այդ կոճղ կտրի, մի հատը օվալաձև, մի հատը կլորը, ու այդ ամբողջ պատրաստման պրոցեսը ցույց կտանք։ Անպայման։ Eh? T'as pas acheté du pain? J'ai chargé une remorque de... Merde, mais le truc tout ça là. Je ris, mais c'est très désagréable. Ah, il faut aller chercher du pain là. Ui, ակնոց եմ դրել, երեխեք, որովհետև Et qu'est-ce que tu disais qu'il avait dit, David? Здравствуйте, иди, иди. Прошу, прошу. Սերժ, Пока что не провожу. Մամ, ռուսերեն խոսա հետ, էլի։ Պրաշու ասա։ До свидания. До свидания, до свидания, иди, иди. Էն օրը մեկը, Սուսան, էն օրը մի հատ մի կին ինչ որ պատահաբար մտե ինձ հարցնում է, ներեցեք, ձեր ամուսինը ռուս է։ Ռուս է, չէ, բանը, լեհ է, լեհ։ Ուզբեկ։ Բարև Սուսան ջան։ Բարև։ Բարև մամ ջան։ Բարով տեսանք, բարով տեսանք։ Ես իմ աղջիկն եկել ա, քույր ա եկել, մի իմ աղջիկա ջան։ Այո, այո։ Մամ ջան, ես քո մոտ հյուր չեմ, ցավոք բանեմ։ Այ ապրես։ Հյուր եմ, բա։ Ինձ տուն եմ եկել։ Իմ աչքիս վրա ես։ Սուսանը հեսա բան ա սարքելու, դեկորացիա Սուսանը, ու պիտի ամբողջը նկարահանենք, որ իմ տեսնեք, որ ոչ մի բանից մի գեղեցիկ, հրաշալի Կգնանք մանկան բնության։ Կգնանք բնության մեջ, այնտեղ մի հատ տեղ կա, անտառի նման սես բան ա, կանցնենք այդտեղով, այդ ծաղիկներ, ծառեր, Ծառի ճյուղեր, բան կա։ Մոմ ունես, ա։ Մոմ ունես, մոմ։ Laisse ta mère tranquille, harceleuse. Կանաչ, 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 սպիտակ ունես։ Ես սրա մեջ որ Հա, մոմով ունեն սիրտ։ Ինչ Սուսան։ Դե մոմ չի։ Մոմ, մոմ։ Սպիտակ հա։ Սուսան ջան, արդեն նստել ես, աս։ Չի բան։ Չէ, Սուսան, մի հատ պասի ջուր է բերել։ Հա, Սուսս ինչ եմ ասում, սալատներ եմ անում, իհարկե։ Սալատիկ։ Բայց սալատ 11 հաց կես դու Հա, Սերժը գնաց հաց անի, հաց չունենք, հա։ Այդ բանը, քո հացը այդան վերցրեց այն բանը։ Ես ճիշտ ասած մտածեցի, ասեցի կարող է պատահի հացը ունենք, երեխեք չզարմանաք, որ արևային ակնոցը դե գլուխս ահավոր ցավում։ Ուրեմն Սուսան, բա երբ ենք սարքում այդ կոճղիկը։ Ինչ կոճղիկ։ Քեզ ինչ ա պետք կոճղիկի համար։ Ես այսօր գնում եմ, որ դեկորացիան, կլոր բանա չէ պետք։ Պիստալետ Այսօր գնում է։ Երեխեք ջան, ներող եղեք, Սուսանը սկսեց մոռացած ցույց տամ։ Սուս, էլի մի հատ բացատրի, ոնց է սարք։ Քաղաքը թուլացնում է վառարանի մեջ, հետո արդեն ձեր ցանկացած համեմունքները, սխտորը չմոռանաք։ Սխտորի փոշի եմ արել, Սվանսկի։ Սվանսկի աղ, բիբար, կարմիր չեմ արել, հա, ոնց ուզում ես։ Չէ, Սուս ջան, պետք չի, չէ, ինչի։ Արդեն արել ես։ Կուզի, էլի։ Հա, այս քոքի վրա էլ քսի մի քիչ, Հա, Սուս։ ուրեմն երկու կողմը լավ կարագը քսում եք վրձինով։ Երկու կողմը քսեցի, Սուսան։ Երկուսն էլ, մյուս կողմը արել եմ արդեն, շուռ եմ տվել ու վերջ, դնում եք։ Հետո այդ ընթացքում արդեն կտեսնեք, կբացենք, մի հատ էլ կքսենք։ Սա հորթի Հիմա այս կարագը չալախաժներն է։ ամբողջը մտնում է Սուս, կարան խոզինն էլ անեն նույնը։ Խոզինն էլ անեն ամեն ինչ։ Հա? Quoi? Սա մամայի թթուն է, դրել եմ շատ տենց թեթև փնջային, ինչ են ասում, բանջարեղեններ, քանի որ մենք այսօր ուտելու ենք մի շատ յուղոտ կերակուր, դա ալիգոն է, որը այս ռեգիոնի թագուհին է, և դա տեսել եք, Սերժը պատրաստում է ալիգոն, պյուրեյա, կարտոֆիլի։ Գեստապո։ Դա գեստապո։ Գեստապո։ Սա toi գեստապո։ On n'est pas six, maman. Si. On est six. Ah. Երեխեք, եկանք տուն, հոգնած, մեկ էլ տենանք ինչ։ Սաթիկ մայրիկը որոշել է պատրաստի պերաշկի։ Մամա, այսօր Սուսանը բան էր արել, մեքենայի մեջ ինձ Անահիտ կեր, ասեցի, չէ, Սուսան ջան, կչաղանամ, բայց հիմա եկեք ասեք, Անահիտ, ո՞նց չուտես էս պերաշկին։ Պերաշկին ինչ չաղան։ Հեչ, ոչ մի չաղանալ, абսոլյուտно չի չաղաս։ Ուտելիք ա, բայց։ Նիհար։ Երեխեք, Սուսաննան վաղը ինչ հրաշալի դեկորացիաներ են գնել բանի, զատիկի, հեսա կտեսնեք ինչ լավ բաներ ենք անելու։ Նրա աշխարհն ուրիշ ա, քո աշխարհն ուրիշ ա, Այո, իմ աշխարհն ուրիշ ա։ Այդային ուրիշ, Հարուզանին ուրիշ, Հակոբին ուրիշ։ Հա, Իսկ Սերժը, Սերժին լրիվ ուրիշ։ Հոգնած էր, մի սկսել հետո չի գնում զատու։ Հա։ Ասեցի, այ մը, տեղից թռա ժամերը, ուստած ասել, էլի պերաշկի անեմ, խմորնալուցի լավ շատ, դրել եմ փռի մեջ, 35 աստիճանի վրա դրեցի մի 10-15 րոպե անջատեցի։ Մոլոձ։ Ու հիմա տաք ա արդեն փուռը։ Բայց գիտեն երեխեքը, որ պերաշկ ես անում։ Այ իդան գիտի, ասում ա, կդի գնամ։ Պասի բադ գնամ տենամ։ Ժողովուրդ ջան, Սուսաննան պետքա դեկորացիա անի, ինչպես ձեզ ասեցի, ես հիմնականում գնեցի այն բաները, որոնք որ իմ գույներին համապատասխանում են։ Հիմա տեսնենք։ Եվ դուք կտեսնեք, և ես կտեսնեմ։ Շատ հետաքրքիր բաներ են գնել։ Տեսեք ինչ եմ գնել, երեխեք ջան։ Բանի, զատիկի համար դեկորացիա, հրաշալի։ Շատ հավանեցի նապաստակիկս, լավն ա շատ։ Եվ գնել եմ մի աղջիկ, մի տղա։ Տեսել եք հետևի ձվերը տենց, շատ գեղեցիկ ա Աքսիոնից։ Եվ գնոմիկն եմ գնել։ Հիմա այն մոմերի տեղը պիտի դա սարքեմ։ Գնել եմ նաև այս տիպի բաներ։ Իսկ մնացածը, որը որ այս ամբողջը պիտի Սուսաննան սարքի, դա արդեն լրիվ ուրիշ թեմա է։ Տեսեք ինչ եմ գնել, երեխեք ջան, գնել եմ մոմեր, այս մոմերը։ Հիմա ես այս մոմերը մի հատ գնամ հələ տեսնեմ, կստացվի սրա վրա փոխելու։ Եկեք միասին փորձենք։ Ժողովուրդ, տեսնում եք ինչ գեղեցիկ եղավ այս մոմակալները, ես գնել էի Նոր տարվան։ Նայ, տես, Սուսան, արի հլա։ Տես, ինչ սիրուն եղավ մոմերը դեկորացիայի համար, հա։ Բարի, դու ունեի՞ր այդ Հա։ Էս էլ, Սուսան ջան, սպասում ենք հիմա շեդևրը Սյուզանը։ Այսօր ենք խմորեղեն անում, թե վաղը։ Սուս։ Վաղը, հա, երևի։ Ինչ ա, շաբաթ, չէ, այսօր։ Այսօր, հա, այսօր ենք անում։ Հանի, Սուս ջան, հանի դիր սեղանին, լրիվ։ Լավն ա, էս, նայեք, երեխեք, սա է։ Սա։ Ինչ լավն ա, Սուս, մի հատ գիրք ունենք, է, նապաստակների։ Քան եմ սիրել նապաստակ, նապաստակ, նապաստակ։ Մի օր ձեզ ասեցի, չէ, մեքենայի վարում երեխեք, մեկ է սենց նապաստակները վազելով գալիս էին, ասեցի, նապաստակ, նապաստակ, ինչ ես նստել ծառի տակ, մեկ էլ այդ խեղճ նապաստակն եկավ ու գմբ։ Այս ինչ լավ ա, որ ռոզվել առար, որտեվ всё-таки ռոզվել կա։ Կարլան տեսնի կխենթանա, Սուսան, ուշքը գնում ա։ Էս սրանք սաղ այնտեղ ա լինելու, Սուս, դեկորացիաները։ Ես հեսա դե կանեմ, իսկ Սուսանը պատրաստելու է, երեխեք, մեծ կենտրոն սեղանի։ Հիմա ձեզ ցույց կտամ։ Այ, խոսում եմ, երեխեք, չէի տեսել, որ չէի միացրել։ Տեսնում եք այն կոճղիկը, այն օվալաձևն ու այն կլորը։ Այ այդպես պիտի կտրի Սերժը, բարակ, ու մենք պատրաստենք հրաշալի բան։ Այն պուճուր, Սուսան, il y a le petit aussi là, tu sais, là, le petit aussi, ils sont pas mal. Ժողովուրդ ջան, որոշել էինք մենք ցույց տայինք մեր խմորեղենը, բայց արի ու տես, որ Սաթիկ տատիկը գլխեց մեզ։ Ուրեմն նստած եմ, բան եմ նայում, տաբլետն եմ նայում, հեռախոսս, մեկ է մի հատ ռուս աղջիկ, посмотрите, какая вкусная пирожки. Сделала вкусные, այ մարդ ասեցի, այդքան էլ ռեցեպտները նայում եմ, իմ պիրաշկու ռեցեպտը ոչ մեկը չի անում։ Իրավունք ունես, իրավունք ունես, գովաս քեզ, մեռնեմ արևիդ։ Տեղից անմիջապես թռա։ Ահա։ Թռա ու խմորն արեցի, դրել եմ փուռը 30 աստիճանի վրա, դրեցի, որ տաքանա փուռս, որ էս լավ բարձրացավ, ես դրոժով չեմ անում։ Արա, այդ հավերը ուտում են սրանք։ Չէ, թափիս, Հա, Սանջան։ ուտում են, անենք սիրում են ուտում։ Ադե հիմա մի հատ էլ դա։ Շատ եմ սիրում։ Մամ ջան, ինչքան ես արի, կես պորցիա։ Չէ, հո։ Լրիվ փորձ է։ Լրիվ փորձ է այսօր։ Ինչի փորձ է, դու դնում ես մառազիլկեն, հետո հանում Մամ ջան, բայց ո՞նց դնես մառազիլկեն, տունը ժողովուրդ կա, այսօր, վաղը, հա, մի քիչ կդնենք այն air fryer-ի մեջ դնում ես, տաքանում է, սալաթով, հա։ Այ երեխեք։ Կարևոր, ես մսով էլ էի ուզում, բայց դե միսը սառն էր։ Չկար, նախօրոք պիտի հանեի, որ բան լիներ։ Մսով։ Մսով նախօրոք պիտի Դե միսը չէ, մամ, հանած լիներ, կարտոշկով որ ենք դեռ սիրում շատ բոլորս էլ, հա։ Հետո կարտոշկով ավելի հա, բանով ավելի հա լավ է։ Ասեմ, մարդը չպիտի ալարի։ Ով ալարի, ոչ Չպիտի դառնա։ ալարի, հա։ Ինչքան աշխատում ես, այնքան ավելի է էներգիատ, ավելի է բացվում, ավելի ես դու քեզ լավ զգում, ավելի ես դու քեզ մարդ զգում։ Այո, այսօր մի մեր հետևորդուներից մեկը գրել էր կամաց ասեմ, որ չիմանան 70 տարեկան եմ և ես դեռ շարունակում եմ աշխատել։ Ես էլ գրեցի, սիրելիս, աշխատանքը գեղեցկացնում է մարդու հոգին, արտաքինը չէ, հոգին։ Երիտասարդ։ Այդքան չի որ աշխատում է։ Դու չես աշխատում։ Օ, ես ավելի շատ եմ աշխատում, այ։ Իմ հոգի չի մեծանում։ Երեխեք, հա, այսօր Դες մամ ինչ կա, մարդիկ ան ջահել են, 65 տարեկան էլ չկան, հələ իրանց մեծ են համարում, մեծ են համարում, նենց եմ վիրավորվում ես, նենց վատ եմ զգում այդ մարդկանց փոխարեն, որ չի կարելի։ Ինչ ես մեծ։ Եթե քանի ուղեղդ կա, քանի աշխատում ես, չի կարելի ասել մեծ եմ։ Այո, չէ։ Արեք, գործ արեք, աշխատեք, էս էլ երազի նման գնում է, էլի։ Երազ, երազ, երազի նման թռնում է։ Այո, այո, այո։ Երեխեք, այսօր ես լրիվ ռելաքսացիա եմ, ոչ մի գործ չեմ անում։ Ես ձեզ ասել եմ, չէ, որ իմ տունը մարդիկ են գալիս, չէ, նրանց մաքրում, հավաքում եմ, նենց չի, որ, բայց չեմ անընդհատ այն ավելնու բանը ձեռս, էլի։ Օգտվում եմ իմ քուրերիս հետ, իմ փեսուս։ Փեսես անընդհատ ինձ ասում է, կոֆեի ապարատը մաքրեցի։ Բանը, չորացնող մեքենան ա լրիվ մաքրեց։ Ասեցի, Ղեժիս վաղը փռի։ Ասա, հարթուկը թող մի հատ մաքրի, լավ, լավ չի փչի։ Վայ, ապրես, գնացի։ Սպասում եմ, ես իրան եմ Գնացի, սպասում։ գնացի, գնացի, գնացի։ Նոր ես գցում։ Չէ, արդեն հանել եմ։ Յա։ Այսօր Սուսաննան ա եկել օգնականս աթիկ-տատիկին։ Հա։ Ահա։ Երեխեք, ուղղակի։ Մամինի, մամինի պիրաշկի։ Հա, բա, մի հատ ուտես բան հասկանաս։ Մամ, աղը ընես տեղն ես արել սա։ Որովհետև ես գացի կարտոշկեն աղի էր, ասի ավելի լավ, թող աղի Դիտավորյալ արեցի, որ էլ աղ չլցնես, հա։ Միշտ ալամի անում։ Հեսա։ Խնդրեմ։ Արի ախորժակ, համեցեք։ Ես հանել էլ ես Հեսա, ուզում։ հեսա, տա։ Հա, չէ, չեմ ուզում։ Ես ու մաման իրար նման ենք, մինչև չի Չէ, վերջանում չեմ չենք կարող ուտում, ես, ես հա։ էլ եմ։ Մինչև Համ չավարտեմ չեմ, չեմ համ չեմ անում։ Շատ կներեք, ամեն մարդ իր դարդին։ Սուսան, էս սրանցից չվերցնենք, էս ծաղիկներից կարմիր ֆետունյա։ Չէ, էսի պիտի կտրվի, գիտես, հա, վերևից։ Ես կտրել եմ անցյալ տարի։ Վերևը, որ Անցյալ տարի։ Հիմա, հիմա։ Հետո կտրեմ էս տարի։ Ընդհանրապես, Անցյալ տարի ուշ էր, Աթանասյանը, թող մնա։ Էս տարի կտրտեմ հեսա։ Հիմա ասում եմ, որ կտրի, տեսնես ոնց ա հաստատվել։ Հա, հա։